Ժողովրդական լեզվով ասած աշկ վախեցնելու մեթոդն է փորձում կիրառել։ Համոզված եմ, որ այս ապօրինի գործողությունները ի վերջո պատասխանատվության են կանչելու դրանց նախաձեռնողներին, պատվիրատուներին և իշխանապողության առաջին իսկ պահից սկսած, այս սա հենց կդառնա անցումային արտարադատության նոր իշխանության կարևոր ուղղություններից մեկը։ Պարոն Մելիքյան, ինչ զարգացումներ եք նախատեսում, թե քննությանը, թե ներսում իրականացվող գործողությունների, մենակ և սահմանադրական դատարանի դատարանին բախտյան սաթիքարկու պատկերու այս օրենքի մասին։ Նախ ասեմ, որ ակնհայտ է այս քննչական գործողությունը, որը ձևակերպել է որպես ԲԿ-ի հարցաքննություն, ցանկացած պահի կարող է վերածվել, ինչպես որ մենք հաճախ տեսնում ենք տարբեր գործերով, ուղղակի մեղադրանքի առաջադրման և չեն բացառվում ազատությունի ձգտման գործողության, ձերբակալման, կալանավորման և այլ տեսակ։ Եվ այս հնարավոր ելքը կարծում եմ, որ կանխատեսելի է նաև սահմանադրական դատարանի դատավորների և նախագահի համար, այն դատավորների, ովքեր որ պահպանում են սահմանադրական նորմը և իրենց երթմանը հավատարիմ են, շատ կարևոր է, որ իրենց տոկունությունը, վճռականությունը լինի, ի պաշտպանություն իրավական կարգի, ի պաշտպանություն սահմանադրական նորմերի և որևէ օրինական կաշառքի տեսք ունեցող օրինագիծ կամ օրենք չի կարող նրանց այդ վճռականությունից հետ վայել։ Ես քոչ եմ անում նաև մեր քաղաքացիներին, անօրինական մեթոդներով օրինականություն հաստատել հնարավոր չէ և իրենք պետք է նաև իրենց աչքերը բացեն, տեսնեն, որ այն երազանքի Հայաստանը, որ իրենք ուզում էին ընդամենը մեկ տարի ինչ-որ ժամանակ առաջ, ցավոք այսօր աստիճանաբար մարում են, նվազում են, նվաղում են և օր առաջ պետք է պահանջատերը լինեն իրավունքի գերակայության ապահովման և իշխանություններին պարտադրեն, որպեսզի վերադառնան սահմանադրական ընդհացակարգեր, այլ ոչ թե ամեն օր ականատես լինել սահմանադրական այս կամ այն նորմի ոտնահարման։ Պարոն Մինասյան, օրինական կաշառք տերմինը նաև հանրապետականներն են օգտագործում, ընդհանրությունը կամ ձեր ռետրոբակտան խոսքի մեջ չկա։ Ես էլ կասեմ, ձեր ՀՄԵԿ-ի եթերում անընդհատ ցեղարձակումները ընդդիմադիր դաշտին, փորձել միավորել բոլորին մեկ հարցության մեջ, ավելին դառնալ իշխանության ամեն գնով հարոզիչը, սա ճիշտ բան չի։ Չկա այդպիսի բան հայոց լեզվի մեջ, որևէ մի քաղաքական ուժի կամ քաղաքական խմբավորման սեփականաշնորհված արտահայտություններ չկան։ Անկամ դաշնակցության բազմաթիվ կողմից օգտագործող բազմաթիվ բառակապակցումները այսօր օգտագործում են բոլորը։ Դա չի նշանակում, որ բոլորը նույնականացան դաշնակցության մեջ։ Սկսած երկրորդ բառից, հա, ավարտված լուսաբանական հարցումներ արտահայտում։ Դա արդյոք նշանակում, որ բոլորը ծիրագալ դուք դարձա։ Շնորհակալ եմ հարցի համար, չկա այդպիսի բան, մենք ունենք ընդհանուր մեկ բան, շատ ընդհանուր, և կարծում եմ ոչ միայն նախկին բոլոր քաղաքական ուժերը, այլ նաև այսօրվա իշխանությունների մեջ է կան մարդիկ, ովքեր որ այդ ընդհանրությունը կիսում է, դա սահմանադրական Հայաստանի ապահովումն է։ Չկա որևէ գործողություն, որը անօրինական է և դրանով փորձ արվի հաստատել օրինականություն։ Հավատացնում եմ ձեզ, ցանկացած մեղադրանք, եթե ինքը զուրկ է իրավական պատշաճ ընդհացակարգերից, ինքը չի կարող արդարացնել որևէ նպատակ։ Եվ մեր խնդիրը ոչ թե այսօր իշխանություն ուզելն է, այլ ընդամենը պահանջել, որպեսզի վերադառնան սահմանադրական կարգ, վերադառնան օրինականության սկզբունքի ապահովում, այլ ոչ թե քաղաքական չհախնդրությունից ելնելով, խմբային, անձնական վրեժխնդրությունից ելնելով, հարուցեն, պահանջեն, պարտադրեն, անտեսելով օրենսդրության իրավունքի նվազագույն պահանջները։ Մենք այսօր տեսնում ենք, չէ՞ ձեր հետ միասին, որ զանգվածաբար ոտնահարվում է անմեղության կանխավարկած։ Եթե ուզում եք որևէ մեկի նկատմամբ այսպես հեռացնեք որևէ դիրքից, նրա վրա կարում եք մի գործ, ապահովում եք հանրային քարոշչությունը, ներառյալ ֆեյքային գրողները, և այդ մարդը դառնում է այլևս խավության նոխազ, դառնում է մի սատանա,
որի նկատմամբ սկսում են հետապնդում ու։ Նախկինում էլ էր այդպես, կարող է ասել։ Եթե անգամ նախկինում այդպես էր, դա չի արտարացնում որևէ ձևով այսօրվա վարկագիծը։ Եթե այսօրվա իշխանությունը ասում է, որ ես ունեմ հասարակության մեծամասնության վստահության քվեն, հանդես է գալիս ժողովրդի անունից, միթե ժողովուրդը դա էր ուզում։ Ժողովուրդը ուզում է նախկին իշխանության, այսպես ասած, կոռումպացված դեմքերին պատժի ենթարկելը։ Ուրեմն կոռուպցիա, կոռումպացված դեմք ասվածը, հա, սա եւս մի արտահայտություն է, որը որ քաղաքական լեքսիկոնում օգտագործում է, բայց սա իրավական ձևակերպումը տրված է։ Հա, կոնկրետ հոդված է նախատեսված կոռուպցիա, կաշառակերություն արտահայտության ներքո, կաշառտալ, միջնորդել եւ այլ եւ այլ։ Եվ դա ենթադրում է պատշաճ ընդհացակարգ անմեղության կանխավարկածի հարգում, բայց մենք այսօր տեսնում ենք, որ կա դա ցանկացած գործ վերցրեք, անգամ նույնիսկ ակնհայտ բացասական կերպար հանդիսացող հասարակության մոտ ընկալված անձի նկատմամբ ոտնահարում ես տարական սկզբունքը։ Խոսքը չի գնում նրա մասին, որ եթե պատշաճ ընդհացակարգով ապացուցվի, հաստատվի դատական կարգով, որ անձը մեղավոր է, նրան եւ պատիժի համաչափ լինի, նրան աջակցելու խնդիր չկա, պաշտպանելու խնդիր չկա, բայց խոսքը գնում է նրա մասին, որ ի սկզբանե ոտնահարելով ամեն ինչ, միանգամից ով իշխանության ցանկությանը չի համապատասխանում, պիտակավորում են ու տանում են։ Այսպիսի բան, հասկացեք, այսինքն բռնատիրությանը բնորոշ է երևույթները, մի օր պետք է կանգնեցնել, չէ՞։ Ո՞ս կարելի, ասենք, լավ, հասկացանք, մեծամասնության վստահության քվեն եք ստացել, բայց ձեզ դա իրավունք է վերապահում լինել ամբարտավան, լինել անտակ, լինել իրավական նորմերը ոտնահարող։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, իշխանության այն ներկայացուցիչների մասին, ովքեր որ օր ու գիշեր ցեղ արձակումներով, այս նվազագույն տարական երաշխավորված իրավունքի գերակայության սկզբունքները ոտնահարելով մեղադրանքներ են ներկայացնում, բարեր են արտաբերում, որոնց էությունն էլ չեն հասկանում, բայց ամեն գնով հասնել իրենց նպատակի։ Սա ոչ մի տեղ տանող ճանապար է։ Կոնկրետ հոդվածը և մեղադրանքի ծավալը Հրայր Թովմասյանի մերձավորների նկատմամբ ծանոթ չեմ, բայց ընտրված մեթոդը, ժամանակահատվածը և այն գործողությունների հաջորդականությունը, որ վերլուծում ենք մենք, հասկանում ենք ու կարծում եմ բոլորն են սա արդեն հասկանում, որ քաղաքական իշխանությունը ամեն գնով խնդիր է դրել և դա չեն է թաքցնում իրեն։ Հա, ասենք, եթե ուշադիր հետևեք ազգային ժողովի որոշ իշխանական պատգամավորների լեքսիկոնից, կհասկանաք, որ ամեն գնով խնդիր է դրված, ամեն գնով ազատվել սահմանադրական դատարանի իրենց ոչ ցանկալի անդամներից, դատավորներից և ունենալ սահմանադրական սեփական դատարան։ Սա հետևաբար կենսաթոշակի գնալու կամայական սկզբունքը ներդնում։ Ինչ կամայա, կամավոր նկատմամբ։ Հա, նախ ասեմ, սա աբսուրդ է, այս օրենքը ի սկզբանե չպետք է լինի, հասկանում եք, բայց թողարկել կամավորության տակ պատետավորել մտրակը գեղեցիկ պատետավորմամբ, թե իբր տեսեք, ձեզ նվեր ենք տալիս գեղեցիկ մի հուշանվեր, իսկ իրականում դրա մեջ կա պայթուցիկ նյութ, սա պայթուցիկ նյութը նա է, որ սա հակասահմանադրական ընթացքով գնացող գործողություն է, այսինքն էությունը հետևյալն է, որ որևէ մեկը եթե օգտվեց Վենետիկի հանձնաժողովը կարծիքը շատ հստակ, շատ պարզ ամրագրել է, որ որևէ ձևով սա չի կարող ընկալվել որպես պարտադրամ։ Բայց բոլորս հասկանում ենք, չէ՞, որ իշխանությունը, քաղաքական իշխանությունը, քաղաքական մեծամասնությունը իր նաև նախորդ գործողություններով պարտադրում է, այսինքն կամավորության անվան տակ իրականացնում է պարտադրական գործողություն, ինչպես որ ինչելուց պարտադիր կուտակայինն է, ասում էին, բան է, չէ՞, աշխատակիցները մինչև 2018 թվականը, 17-18 թվականը իրենք կարող են ընտրել, բայց մենք բոլորս տեսնում ենք, որ ճնշման ազդեցությամբ բոլոր աշխատակիցներին պարտադրվում էր, որ իրենք գնան և այդ կամավոր, չակերտավոր ցանկությունը իրացնեն։ Հիմա նույն էլ էստեղ է, այս ճնշումների միջոցով փորձ անել կամավորությունը, իբր կամավորությունը վերածել գործողության,
աշկ վախեցնելու այս օպերացիան իմ խորին համոզմամբ եւ մեր քաղաքական ուժի հստակ դիրքորոշումն եղել է սپانում, որ չի կարելի որևէ ձևով իշխանության ցանկությունը, քաղաքական իշխանության ցանկությունը փաթեթավորելով ամենատարբեր գեղեցիկ բարակապակցության մեջ դարձնել իրականություն։ Դրա համար կա պատշաճ ընդհացակա։ Դրա համար կա իրավական մեղադրանքների առաջադրման, ապացուցման, անմեղության կանխավարկածը հարգելու, անձի ազատությունը հարգելու, պետական ինստիտուտները հարգելու գործողությունների մի ամբողջ փաթեթ։ Եվ դաշնակցությունը վճռական է սարքում տրամադրված։ Նորից եմ ասում, դաշնակցության գիրագույն մարմինը բազմից հայտարարել է. չկա արդարության հաստատման ճանապարհ, օրենքի, սահմանադրության եւ, որ ամենակարևորն է, իրավունքի հիմնարար սկզբունքների ոտնահարման միջոցով։ Սա կործանարար հետևանք է ունենում, այլ ոչ թե կառուցման կամ զարգացման հնարավորություն։ Պարոն Մինասյան, այս օրենքի ստորագրման համար որքանով է տեսնում նախագահի մեղքի բաժինը, որքանով նա կարող է ստորագրել այդ օրենքը եւ երեք հայտարարություններ եղան, թե նախագահի ինստիտուտը այսպեսով համարում է մահացած, ընդհանրապես ինչ գնահատական կտա։ Ճիշտն ասած, ես կողմ չեմ այդպեսի կոշտ գնահատականներին, չնայած բազմաթիվ հարցերում ես ինքս էլ եւ մեր մտածումը եղել է այն, որ նախագահը պետք է հետևի սահմանադրության պահպանությանը, որովհետև սահմանադրության համարում է պետության գլուխ եւ սահմանադրության պահպանման հետևորդ, բայց չմոռանանք, որ սահմանադրության նորմերի կենսագործման առաջին պատասխանատուն սահմանադրական դատարանն է եւ պետական իշխանության մյուս մարմինները՝ ներառյալ ազգային ժողովը։ Ուստի եւ օրենքի ստորագրումը կամ թեկուզ անգամ չստորագրումը ինքը կարող էր նաև նոր առանձին հարցադրումներ առաջացնել։ Այստեղ հարցը անգամ այս օրենքի ստորագրելու ուժի մեջ մտնելը չէ։ Այստեղ շատ ավելի խորքային հարց կա։ Այն մտադրությունը, տրամադրությունը, որ քաղաքական իշխանությունը ունի։ Եվ հետեւաբար այդ տեսակետից ինքը կարող է ցանկացած ժամանակ նաև այսօր էլ արկա նախագահի գործողություններում կամ անգործությունում հիմքեր գտնի ու պաշտոնան կանի նախագահի։ Հա, մի վերջի ազգային ժողովի կողմից ընտրված նախագահ է, պաշտոնատար անձ է, որի իմպիչմենտի ընդհանրակարգը նախատեսված է։ Խոսքը քաղաքական մեծամասնության կամ հասարակության կողմից ընդամենը 1 տարի առաջ հանրության ճնշող մեծամասնության քվեն ստացած քաղաքական ուժի եւ նրա ներկայացուցիչների պահվածքն է, մտադրությունն է եւ իրենց ցանկությունը կենսագործելու մեթոդները։ Եթե այդ մեթոդները, ցանկությունը, այդ նպատակը չփոխվի, անիմաստ է խոսել որևէ այլ պետական հաստատության գոյության կամ նրա վարկագծի մասին։ Միակ բանը, որ պետք է ապահովել, դա հանրային լուրջ ճնշումն է։ Հանրության աչքերը պետք է բացվեն, պետք է տեսնեն եւ պետք է պահանջեն իշխանություններից, որպեսզի իրենք վերադառնան սահմանադրական նորմեր, իրենք վերադառնան իրավական պետության ակունքներ, այլ ոչ թե ամեն ինչ ոտնահարելով պետությունը ես եմ կարկախոսով կամ մենք ստացել ենք հասարակության մեծամասնության քվեն, հետաբար ժողովուրդը մենք ենք եւ մենք ենք որոշում ինչ անենք, այս մոտեցումով առաջ տանել։ Այս ժողովուրդը մենք ենք եւ մենք կարող ենք որոշումներ կայացնել, պետք է վերաբերի ժողովրդի կենսամակարդակի բարձրացմանը, պետության անվտանգության ուժեղացմանը, այլ ոչ ուղիղ հակառակը։ Դրանք անտեսելը, պետության անվտանգությունը թուլացնելը, իշխանությունների տարբեր ճյուղերի միջև փոխադարձ ապելությունը եւ նսեմացումը առաջ տանելը։ Սա մտքորին համոզմամբ իշխանության, քաղաքական իշխանության վարկագծում բերելու է ձախողումներ։ Եվ իրենց համար էլ է կարևոր, որ իրենք հասկանան, գիտակցեն, որ չի կարելի, ուղղակի չի կարելի առհամարել նվազագույն իրավական սկզբունքներ։